Մեր լավագույն գործերը նրանք են, որոնք կատարվում են բարի կամքով և բնածին հակումներին համապատասխան։ Բարի կամքով և երեխաներին օգնելու մեծ ցանկությամբ Երևանի Էրեբունի Պետական Բժշկական Քոլեջում հերթական ամենամյա ավանդույթ դարձած միջոցառումներ՝ հաշմանդամ երեխաների ինտեգրումը հասարակությանը թեմայով։ Քոլեջի ղեկավարությունը, կարևորելով անձի դերը հասարակության մեջ, բացի ուսումնական գործընթացից, իրականացնում է նաև ուսումնադաստիարակչական աշխատանքներ։ Այս միջոցառումը դրա պարզ ապացույցն է։ Այն կարելի է որակավորել նաև արտալսարանային ուսանողների ինքնուրույն հետազոտական աշխատանքների ամփոփում, քանզի քույրական գործի կազմակերպում բաժնի 3-րդ և 4-րդ կուրսերի մի խումբ ուսանողներ մեկ ամիս շարունակ դասերից հետո այցելել են հաշմանդամ երեխաների Ֆիլադելֆիա հասարակական կազմակերպություն, կատարել տեղեկատվական հետազոտական աշխատանքներ, ստեղծել են ջերմ ընկերական հարաբերություններ։ Եղել են նաև Խարբերդի հաշմանդամ երեխաների մանկատանը, ու նրանց երկնու պարը ուսանողական խինդն ու բերկրանքը միաձուլվել են մանկատան սաների ուրախությանը։ Այսօրվա միջոցառումը դա ինտեգրումը հաշմանդամ երեխաների հասարակությանը և նպատակը, որ քանի որ մենք կրթում ենք բուժ աշխատողներ, առավել կարևոր ենք համարում, որ նրանք պետք է լինեն գտասիրտ, մարդասեր, հոգատար և շատ բարի։ Եվ ավանդույթ է արդեն դարձել այս քոլեջում նմանատիպ միջոցառումները, սա առաջինը չի, սա շարունակական բնույթ է կրում, և նմանատիպ միջոցառումները անհրաժեշտ են։ Հաշվանդամները մեր հասարակության լիարժեք անդամներն են, և նրանք պետք է մեկուսացված իրենց չզգան, և նմանատիպ հոգատարությամբ մենք կարող ենք ինտեգրել նրանց հասարակությանը, տալ նրանց սեր, հավատ, որ նրանք հավատան իրենց վաղվա օրվանը, ներշնչել այդ զգացմունքները նրանց մեջ, և իհարկե դրանով է մեր հոգու հանգստությունը ստանանք, մեր կատարած, մեր պարտքը, մեր հաշվանդամ երեխաները և ինչի ոչ միայն երեխաների դիմաց։ Եվ կարևորում եմ, սա շատ կարևոր է որպես դաստիարակչական, որովհետև կարող ես գիտելիքներ տալ, բայց լավ մարդ, բարի մարդ, որը դաստիարակված է ճիշտ արժեքների վրա, որը բարիությունն է, ազնվածությունն է, հոգատարությունն է, գտասրտությունն է։ Տարբեր տարիքի և կարգի հաշմանդամություն ունեցող մարդկանց խնդիրները հասարակության, պետության և ընդհանրապես համայն մարդկության այժմիական և կարևոր հիմնախնդիրներից է։ Դժվար գտնվի մեկը, ով շփվելով սահմանափակ կարողություններ ունեցող մարդկանց հետ ալեկոծություն չապրի։ Մեծ է այն մարդը, ով ոչ միայն շփվում, հաղորդակցվում է, այլև օգնություն է ցուցաբերում նրանց։ Ամենակարևորը մենք կարողանանք այդ մարդկանց չթողնենք, որ իրենք մեկուսանան, իրենք զգան իրենց լիարժեք հասարակության անդամը, որ մենք լինենք իրենց կողքին, որ մենք կարողանանք իրենց հնարավորության չափով ներգրավենք մեր հասարակությանը։ Ես շատ եմ գնահատում ես միջոցառումներ, այն առումով, որ մենք վերջին 10 տարիների ընթացքում բավականին այդպես առաջընթաց ունեցանք, Տիկին Բաղդասարյանը շատ ավելի բավականին դժվարություններ նաև ունեցանք, հաշմանդամ երեխաների, հատուկ խնդիրներ ունեցող երեխաների մեր հասարակությանը այսպես պատշաճ ներկայացնելու, և իհարկե այս կարգի միջոցառումները դրա այդ կոնտեքստում բավականին կարևոր են, հատկապես բժշկական ծառայություն, առողջապահական ծառայություն մատուցող կազմակերպությունը ապակա բուժքույրերը։ Խարբերդի մանկատան հաշմանդամ երեխաներն էլ իրենց հերթին քոլեջի պատերի ներքո ներկայացրեցին իրենց աշխատանքները, հանդես եկան երկու պարով։
շատ ուրախ եմ, որ այս միջոցառումը կազմակերպված է այս քոլեջում, որտեղ իրենց կրթությունն են ստանում ապագա բուժքույրերը։ Ես դա կասի ոչ թե մասնագիտությունը, այլ կոչումը, որը նաև պետք է, բուժքույրը պետք է ունենա հատուկ բարձր մարդկային վարակներ։ Եվ այսօր այս քոլեջի և Խարբերդի մանկատան միջև կառուցված այս կամուրջը, այսպեսի ջերմության, պարզ մարդկային հարաբերությունների, գտհասիրտության, այս ուշադրության կամուրջը կօգնի մեր սիրելի երեխաների սոցիալական ինտեգրման հարցերում։ Մենք միշտ իրանց կողքին ենք և շատ ուրախ եմ, որ դուք եկեք իրենց կողքին և կօգնի նաև ձեզ հավատացած եղեք։ Շնորհակալություն Արին Մաքսիմն այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու համար։ Ես խորհուրդ կտայի և կոչեմ, որ ձեր ուսանողները և այլ բուհերը, այլ կրթական հաստատությունների միջև նույնպես կամուրջներ կառուցվեն և դուք օրինակ ծառայեք, որտեղ շատ կարևոր է, որ մեր հասարակությունը տեղյակ լինի աշխատանքություն ունեցող անձանց խնդիրներին։ Սրտանց շնորհակալությունը հայտնել այս կրթօջախի ղեկավարությանը, որովհետև իրապես մեծագույն աշխատանք է կատարվում պատրաստելու սաներին բարապես բարձր մակարդակով։ Իրապես սերմանվում է յուրաքանչյուր ուսանողի սրտում սեր, բարություն, որը իրենց և աշխատանքի մեջ է շատ անհրաժեշտ և կյանքում։ Այս այն կարևոր հիմնակարն է, որը կարող է յուրաքանչյուրիս կյանքում բերել սեր, խաղաղություն։ Մենք պիտի մեզանից արտացոլենք բարին դեպի մեզ շրջապատող մարդիկ, սա քրիստոնեության հիմքն է կազմում։ Թող սերը, շնորը, խաղաղությունը լինի ընդամենեսյանս ամեն։ Լսում եք այս երգը։ Այն միայն երգ չէ, այլ ոգեկոչ, այն մարդկանց համար, որոնց կյանքը թվում է, թե տնորինում է միայն ճակատագիրը, սակայն որոնք իրականում ապրում են ոչ լիարժեք աշխարում։ Անհրաժեշտ է բարությամբ, սիրով լցնել աշխարը, ճանապարհ փնտրել կատարելագործելու օրենքներն ու հասարակարգերը, վերացնել արատավոր սովորույթները։